Բարև ձեզ, այսօր կատարում ենք Samsung Galaxy G1-ի unboxing, եւ ես լրացուցիչ 3 Samsung-ի բուկլետներ եմ պատրաստել ձեզ համար 2017 թվականի լավ մոդելների համար, լավագույն մոդելների համար, սրա մասին կխոսենք վիդեոյի վերջում։ Իսկ հիմա Samsung Galaxy G1 2015 գրված է այստեղ իր ֆունկցիաների մասին, լավագույն տեսախցիկը իր ժամանակաշրջանի համար, ադապտացված կանոնավոր մարտկոց, որը որ աշխատում է շատ հավասարակշռված, եւ ժամանակակից դիզայն։ Նաեւ ունի Bluetooth Wi-Fi սարք, եւ եկեք բացենք, տեսնենք։ Օ, հասկանամ։ Ես այստեղ ուղակի զայադեշնիկը չկարողացա ունեմ, բայց ուղակի չկարողացա դնեմ հետը, բայց այստեղ ես շատ լավ նախշություն ունեմ, ինչեւ որ ձեզ խորհուրդ կտայ գնել։ Իդե որ բացեմ, ինքը չի, այ բարակ չի, չի ճմորթվում, չի պոկվում, եւ այն երկար ժամանակ ձեզ կծառայի, լավ կաշխատի։ Գինն էլ է հարմար, եվրոպական գնի ստանդարտով ասած $4, իսկ եթե պատվիրեք AliExpress կայքից, որը որ է շատ հավանում, այսպեսի ապրանքները արժի Չինաստանից պատվիրել եւ այլ երկրների դրան մոտ, այդտեղից որ գա այդ տիպի քաղաքներից ավելի եժան կլինի։ Եվ հիմա հեռախոսը տեսնենք, Samsung Galaxy G1, արդեն իր ակումուլյատոր ռեզոլյուցիոն 1850 միլիամպեր, եւ միասնելով հեռախոսը, ես որպես փոքրիկ աբզոր արեցի, ես մնացած համեմատումները ուրիշ հեռախոսների հետ, եւ սրա աբզորը, որովհետեւ հիմա հասպակով կարեցի, սրա աբզորը եւ համեմատումը ուրիշ հեռախոսների հետ, ես կանեմ մյուս վիդեոներում, եւ մյուս փաստաթղթերը ինչ գրված է նրա երաշխիքային մասին, գնման պայմանների մասին, ինստրուկցիայի նրա օգտագործման մասին, եւ ինչ է իրեն ներկայացնում այս համակարգը, Android-ը, եւ նրա հարմար ձևը, օրինակ հեսա, աչքովս ընկավ, ճիշտ մարտկոցը լիցքավորելու մասին։ Եվ այսքանը հիմա այս բուկլետների մասին։ Samsung Galaxy Note 8, որ դուրս եկավ, մեզ մոտ վաճառքում եղավ 2017 թվականի օգոստոսից սկսած, ինչպես տեսնեք, կարգախոսն է գրված, ձգտիր ավելին, շատ հիանալի հեռախոս, որը որ աշխարհում առաջին 10 նանոմետրանց պրոցեսոր ունի, 6 GB լրացուցիչի շողություն, օպերատիվնի պամյաց, որը որ դեռ ոչ մի Samsung չուներ, եւ իր գրիչի մասին շատ ֆունկցիաներ, որը որ դուք տեսնեք այստեղ, վերցնով այս բուկլետը դուք կկարդաք։ Մյուսը Samsung Galaxy A5, որը որ շատ ոչայն է պրակտիկ, համապատասխան Galaxy S8 եւ Note 8-ի գինը հարմար է, այստեղ գրված է թե նրա հավաքածուի հետ ինչ է մտնում, եւ գույնը դուք կընտրեք ըստ ձեր ճաշակի։ Եվ Samsung Galaxy S8, S8 Plus ինֆորմացիան երկար է ու հետաքրքիր, վերցնելով դուք կարող եք կարդալ այն լինում է խանութներում եւ այլ սրահներում։ Այնպես որ այսքանն էր իմ վիդեոն, մյուս վիդեոյում կարող եք սպասել իմ հեռախոսների համեմատումները, դա կլինի իմ հեռախոսների երկրորդ սպիդ թեստը, եւ այսքանն էր իմ վիդեոն, իմ համաղորդումը, կհանդիպենք մոտ ապագայում։